Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բարև ձեզ պարոն Զաքարյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք գալ այս զրույցին, ասեմ, որ մենք 3 առաջ օր ակցիայի պես բան էինք կազմակերպել, 7 ժամ շարունակ նոն-ստոպ ռեժիմով եթերում էինք, պարոն Զաքարյանն ևս հրավիրել է, պարոն Զաքարյանը այդ պահին Երևանում չէր եւ այսօր եկավ ինչ-որ իմաստով իր խոսքը ասելու, բայց անշուշտ նաեւ այլ թեմաների ևս անդրադառնալու ենք։ Մենք ինչպես նախնական զրույցում ասեցինք, պարոն Զաքարյան, մենք Արցախի հանձնման մասին դեռ խոսում էինք 2018 թվականի շատեր, ասելով, որ ոչինչ պատահական չէ, շատ ծրագրավորված ամեն ինչ գնում է, պատահական չեն ձերբակալությունները, հեղինակազրկումը եւ այլն, երկրապահը այդպես հեղինակազրկվեց, գեներալները, հրամկազմը, նախագահները, նախկին պաշտոնյաները եւ դրա գինը մենք տեսանք ինչ է Արցախի հանձնում հիմա սուրը կանգնած է Սյունիքի գլխին ոչ միայն, այո, շատ ճիշտ ասեցիք, ոչ միայն, եթե երաշխի կողմից էլ փակեն, եք հասկանում եք, այսինքն շրջափակում, այսպես ասեմ, տղաները փակված են, Ստեփանակերտը ջրազրկված է, գերիները շարունակում են դատել, մորթել, խեղել, սահմանին կրակահերթերը շարունակում են հնչել, վտանգը, որ մյուս տարածքներով ենք հանձնում ենք, այս ամեն ինչը շարունակում մեր գլխին կանգնած, այս ամեն օր պետք է տհաս դեբիլներին ասել, որ այն տհասներին, ովքեր որ ասում էին թող Արցախը տան, մենք հանգիստ, ապրենք, ինչպես ասում են, բարի վայելում, հանգիստ այս ապրում ենք, էլի, այդ վիճակում ենք։ Ես ուզում եմ տղաների մասին խոսել, սա մեր մեծագույն ամոթն է, որովհետև այն տղաները, ովքեր որ դիմադրություն ցույց տվեցին եւ հրապարակային հայտնեցին, որ Մեղրին չեն տալու, Գորիսը չեն տալու, Սյունիքը չեն տալու, այդ տղաները այսօր փակված են։ Սա ինչ է նշանակում։ Դե ասեմ ինչ է նշանակում, ժամանակին ասել ենք, խոսել ենք այդ մասին, 18 թվականի ամենաուշը երևի հունիսից բարձրաձայն գոռում էինք, ոչ թե խոսում էինք, դեկտեմբերին 18 թվականի ընտրություններից հետո, եթե հիշում եք, հայահավաքի ամբողջ թեման դա էր, որ այս իշխանությունը կոնկրետ եկել է Հայաստանը եւ Հայաստան աշխարհը ընդհանրապես վերացնելու եւ առաջին հերթին Արցախը հանձնելու, մեզ այն ժամանակ պատկերացրեք ինչպես էին դիմավորում, ինչ էին ասում, հիմա որ վախեցած վախկոտները օրենքներ են հանում ու իրեն շրջապատել են զինվորներով, ոստիկաններով, բաներով, որ ասում են հայհոյանք չի կարելի, հայհոյելու համար, այդ ամբողջ մշակույթը իրանք բերեցին, ինչպես են բակերում այդ վախկոտ, մենք այն ժամանակ պիտի բառը օգտագործենք, թուլա ենք ասում, այդ թուլեքը, որ հանգարց վեցանում են կամ միլիցիային դարում կամ բան, ամբողջ իրենց կյանքը ուրեմն վախեցած բակերում ապրել են։ Չէ, իրանք սկսում են վրեժ խնդիր լինել, եւ նրանք միշտ, բայց իրակ այդ մի հատ մուլտիկ կա է, որ մկանը սարքում են միջև առյուծ, բայց սիրտը որ մկան է մնում, հիմա իրանց մկան սիրտը մնացել է, այդ ամեն ինչը շրջապատում են, բայց հիմա տեսան, որ այդ իրանց բրած մշակույթը իրանց դեմ է օգտագործում, եւ իրանք փորձում են օրենքներով, ոստիկանությամբ, զենքով, ձերբակալություններով եւ այլով ձերբազատվել են տղեկից, ովքեր իրանցից չեն վախենում։ Այս տղեկից ոչ մեկ իրանցից չի վախենում։ Եվ դրա համար իրենք օգտագործում են իրենց ձեռքի տակ եղած միջոցները։ Պատերազմով անցել են առնվազն մի 10-20 անգամ մահ են տեսել։ Եվ դրա համար ես զարմանալու ոչ մի բան չեմ տեսնում։ Դեռ շարունակվելու է դա։ Ինչի՞ չէ, երեք օրինակ ես լսեցի ընդդիմությունից մեկը խոսում էր, այս նոր ընդդիմություն, որ այսպես ասած ձևավորվել է, ու ասում էր իհարկե մենք մեղադրում ենք Արադ Միրզոյանի մասին էին խոսում։ Իհարկե մենք մեղադրում ենք այդպեսի, այդ արդեն մեղադրում ենք։ Այդ արդեն հիմա փաստորեն որ դատում են, որ երկիր են հանձնել, կատաղած, ջղայնացած այդ տղեկ եկել են, իրենց այդ հերսը թափել են այդ պահին Արադ Միրզոյանն հայտնվում բան, այն ընդդիմությունը, որ իբրև թե ղեկավարեց այդ ցասուն շարժումը, հիմա արդեն մենք իհարկե մեղադրում ենք, այսինքն փուրն են տալիս արդեն այդ տղեկին։ Հասկացան, կապ չունի, որ իրանք հայտնի չեն այս տղեկի նման, ովքեր դատվում են հիմա այն օրվա նոյեմբերի 9-ի համար։ Մարդիկ երկիր, տուն, տեղ, ընտանիք կորցած եկել են։ 10,000 Հիմա արդեն մեր ընդդիմությունից ասում են, իհարկե մենք ճիշտ եք ասում, արդեն մեղադրում եք, սահմանադրորեն եք ուզում գործեք, տենց է դուք գալիս, լավ էլի անժելա։
Միշտ էլ փուրը տվել տղեկին։ Իսկական տղեկին օգտագործել են, մանդատները տվել են գրպանները, մոռացել են այդ տղեկին, ովքեր իրանց ընդդեպեր են նստացրել են եւ փուրն են տալիս։ Հիմա այսօր ես պաշտպանում եմ բան են անում այդ տղեկին, մի քիչ չեմ հավատում։ Հենց իրանց ընկերները, այո, հենց իրանց ընկերները չեն գնում, այդպես չեն գնում այնտեղ պայքարում են խոսալով, լեզվակռվով, բանով։ Իրանց ընկերները նստած են ավելի կոշտ ու կոպիտ միջոցներով պետք է իրանց հանեին։ Ընդհուպ միջև մանդատները չվերցրել խափանելով աշխատանքը։ Նեսու թողիցի Գյուլնաստատու հեքիաթները չպատմեն, իբրև թե մտածում են այս տղեկի մասին, ոչ մեկը չի մտածում։ Մենք էլ ենք դատվում, մեկը գիտի ինչի համար ենք դատվում, ասենք մեկը գալու է այնտեղ ասի, ինչի եք այս մարդուն ուզում 10 տարի դատեք։ Չէ՞ որ այդ ամեն ինչի հիմքում մի բան է եղել։ Ձերբազատվել երկիրը հանձնած իշխանությունից։ Հիմա ձերբազատվել չի նշանակում մանդատ ստանալ, իսկ մնացած են մարդկանց, ովքեր որ այդ բուրգը սարքեցին, որպեսզի իրանց բերեն այդտեղ։ Հետո փուրը տալ ասելով, որ գիտես ինչ կա, մենք դատապարտում ենք նման բանը։ Թեկուզ ձևի համար չպիտի ասեք։ Թեկուզ ձևի համար եք ասում, եթե տենց եք էլի արդարանալու, այդ ձևի համար էլ չպետք է ասում։ Հիմա այս տղեկին տենց չեն բանանում, հա։ Ստորագրը հավաքը եւ այլն։ Տես չի պահանջվելու։ Ճիշտ է, ես կմասնակցեմ ես կամ, բայց այդ չի ձևը։ Ես այն օրը ասեցի իմ եթերի ժամանակ, այն որ միշտ ասում են, քրիտիկական զանգված չհավաքվեց։ 25 հոգով Նիկոլը գնաց ռադիոտուն գրավեց։ Գրավեց թե չգրավեց։ Ուրեմն կամ այդ օրվա իշխանությունները զգովրի մեջ էր Նիկոլի հետ 100%։ Ես արդեն գալիս եմ այդ համոզմունքի։ Պայմանավորվածություն կար, կամ էլ իրոք Նիկոլը իրանցից ուժեղ էր նախորդ իշխանություններից, որ կարողացավ համ վերստի իշխանությունը, համ երկիրը հանձնի, համ էլ իրանց վրա մի հատ թքի երեսների։ Տես չի։ Դե ուրեմն թող չասեն դուխով չեն այս կոմենկով։ Ուրեմն դուխով են, որ եկան 25 հոգով ռադիոտուն գրավեցին, իսկ 50,000 այնտեղ հավաքված ասում են քրիտիկական զանգված չկա։ Մանդատի կռիվ է փաստորեն։ Վարդեր մեկ ճիշտ են մեկը մարդիկ ասում։ Մենք որ չհավատալով որ ասում ենք չէ աղբե ջան, սա այստեղ ինչ եք խոսում։ Տղեկի համար եմ ես sense մի քիչ վրդովված ճիշտ ասած։ Եվ մանավանդ երեք այդ արտահայտությունը որ լսեցի, մենք իհարկե դատապարտում ենք։ Ո՞վ է ասել այդ, ես չեմ լսում։ Ընդդիմությունը, չեմ անում, ես չեմ նայում դրա կողքից լսեցի մեկը ընդդիմություններ խոսում, ես չեմ կարող նայեմ, ներվերս չի երիկում, ոչ մի բան, ոչ մեկի ելույթ չեմ նայում։ Կամ նախկին ԿՊԱ-ականներին բերել են հիմա սրբացրել են, սարքել են բաներ ինչա, հանձնաժողովի նախագահային ընդդիմությունից դնում։ Ուրեմն ես այն օրը այդ օրինակ բերեցի։ Հայիթին աղբերս ինձ բացատրեց ու պատմեց Ամերիկայից, որ այնտեղ հեղափոխության կամ հեղաշրջման մասնակից, որ կարող է Հայիթին ինչ է, այսքան շատ բան է, չէ՞։ Ֆրանսիայի նման այն ժամանակ հզոր պետությունից ձերբազատվել եւ ոնց արեցին։ Ուրեմն եթե նույնիսկ արտասահման գնացած եկած էր լինում իրանց մեջից մեկը, ինքը դառնում էր բանից դուրս, ինչա, վստահության այդ բարձրագույն լեվելից դուրս, որովհետև հնարավորություն կա, որ ինքը այնտեղ շփվել է ու իրան կարողացել են։ Իսկ մենք նախկինում են ամենայն քրտնջան ջատագով ԿՊԱ-ականին, հիմա ասում են, բայլա, ինքը արդեն ԿՊԱ-ական չի, մերն է, ինքը արդեն մեր վաղը կլինի մյուսը, տենց, ոնց են լիքը ունենք այդ մանդատավորներից, որ սենց փոխելով եկել են, հշեից սկսած։ Հիմա այդ առաջի բանը փոխելու են։ Այ մենք այդ նման մարդկանց թույլ տալով վստահելով, մի անգամ դաշտը փոխած մարդու, ես օրինակ կյանքում չեմ վստահում։ Մի անգամ դաշտը ում կողմից ուզում է թշնամու կողմից լինի, եթե անցել է իմ կողմ, առաջին իր գլուխն եմ կտրելու։ Չեմ վստահելու։ Փոխաբերական իմաստով։ Ոնց կարաք վստահեք։ Հիմա եկել են այս թատրոնները սարքել են, մեկ էլ ինչ է իբր թե տղեկին բան են անում, հա։ Տարեք մանդատները կամ շպրտեք կամ մեր հետի մեր մանդատ ստաց, քանիստ են իրանցից, 2-ը թե 3-ը որ մանդատ։ 2-ը падգամավորներ են։ Падգամավորներ են, միջև իրանք չափավիկ իրանց գործի գալը չեն գալիս, չի լինում այս բանը։ Չի տեղի ունի, կամ չգիտեմ, ավելի կոշտ, ավելի կոպիտ մեթոդների։ Ամեն օրը որ իրանք անցկացնում են անազատության մեջ, չէ։ Դա բոլորի դստիկների համար հեշտ է, գիտեք ինչ, եկան խորհրդանում մի հատ ասեցին մեր ընկերներին ազատեք, գնացին տունը թեյ խմեցին, իրանց կնոջ սոցը քնեցին, իրանց երեխեքին գրկեցին, հաց կերան հավեսով, հերոստացույց նայեցին եւ այլն, չեն մտածում որ այս մարդիկ փակված են։
Փակված են ինչի համար։ Որ եղել են իրենց թմից իրենց բան են արել ինչա։ Սատարել են։ Կամ որ պատերազմի ժամանակ չեն կատարել կապիտուլյանտի։ Կամ ապագայում չեն կատարելու, նաև էդ էլ կա։ Կապիտուլյանտերի հրամանները։ Չէ, հետո որ ասում են մենք ինչ կարող ենք անել, մոռացել եք մի Նիկոլը օրակարգ էր թելադրում ազգային ժողովում։ Օրակարգ էր թելադրում, կարդա բալետեր սարքում, չգիտեմ ինչ էր անում։ 30 քանի մարդ 40 հարցը չի բարձրացում, որ նոյեմբերի 9-ի այդ կապիտուլյատի ստորագրությունը տալուց հետո ինչ հապճեպություններ, քարվաճառը, մնացած բոլոր չհանձնված շրջանները անվիճապես Շուշիից արագ գնալ են երկու բանին, ինչը հանցագործ մարտասպաններին հացնել, կեցնել, խմցնել, տանել, հանձնել, ամեն ինչի ինչ որ մեր կողմից պետք է արվի, կոմպիտ ասած էլի քամակը բացել, դեմ տալը, ինչն էր այդտեղ այդ հապճեպության պատճառը, քանի դեռ մյուս կողմը ոչի բան չէր արել։ Ոչի բան։ Ասենք հարց չեն բարձրացնում, ինչու դու բոլոր գերիներ ինչ ստացած Եվ որ մի րոպե պատկերացնում ես, որ այսօր գրում են, չէ, Մարտակերտում կամ այսինչ հատվածում գտան երկու աճ։ Դուք պատկերացնում եք այդ տղեն, որ գնացել է այս երկրի համար, մեր համար, իմ որդու համար կռվել է։ Ես մի քանի հատ նկար եմ դրել, տեսել եք այդ զենքերը ձեռը մեր տղեկը։ Իսկական այդ հերոս որ ասում են այդ տղեն է, որ ինքը զոհվել է, զենքը ձեռը։ Ոչ թե փախտելուց կամ բանից դրանք էլ են զոհեր իհարկե, բայց այդ զենքը ձեռը դիրքում զոհված տղա չի ասնի։ Իսկ ինքը մնացել է այդտեղ է զոհվել այդ դիրքում։ Հիմա գտնում են այդ տղեկի աճունները։ Դուք պատկերացնում եք այդ տղեն, որ գնացել է ու իմացել է, որ զոհվում է, վերջն է։ Ինչպես օրինակ Արթուրը ասա դրան, որ գտան վերջերս երկու աղբեր, որ զոհվեցին Արցախից։ Ինքը տեսնում է, որ վերջ զոհվում է, բայց ինքը գիտակցաբար գնում է դրան, այդ մի փամփուշտն էլ իր վրա է վերցնում, որպեսզի մի հոգու փրկի։ Ու մենք այդ տղուն թողել ենք, հեսա տարին լռանում է, ու մենք թողել ենք այտենց դաշտում։